Western Armenia TV-ի եթերում այսօր կզրուցենք մաքում Արևմտյան Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչ Լիդիա Մարկոսյանի հետ։ Ողջույն Տիկին Մարկոսյան։ Ողջույն Տիկին, եւ շնորհակալություն ձեզ ձեր հավերին համար խոսելու Վերական Արևմտյան Հայաստանի հեռադեսիլի միջոցով։ Տիկին Մարկոսյան, ինչպիսին են ձեր գնահատականները եւ ինչպես եք տեսնում այս ագրեսիվ պատերազմի կարգավորումը։ Շնորհակալություն ձեր հարցին համար։ Գիտեք, մեկ օր մը ազբադերազմը պիտի դատարկվի։ Եվ որոշում պիտի գայացվի։ Եվ այն որոշումը պետք է անցնի միջազգային օրենքների վրա։ Որովհետև մենք հայերս կհարկենք միջազգային օրենքները։ Այո, գնանք սեր մեզի, այո, բայց ինչպես որ գտեսնանք, հիմա ոչ մեկը չի հարկել միջազգային օրենքները։ Ճիշտ է։ Անարդար վիճակի մեջ ենք։ Բայց անիգա չի նշանակեր, որ մենք պայքարը չի պիտի շարունակենք մեր արդարությունի համար։ Չի նշանակեր, որ մենք պայքարը չի պիտի շարունակենք ռազմաճակատին մեր բռնակռված խոհերուն վերաբերյալ։ Մեր պայքարը կշարունակվի։ Եվ հարց մեկ ուտամ։ Եթե միջազգային օրենք չկա, ասենք չկա, ուր պիտի երթա մարդկությունը։ Միայն դեպի տերորիզմի, միայն դեպի բարբարիզմի, ուրեմն լուծում պետք է գտնվի։ Լուծում Արցախի համար, լուծում այն ընդհանուր հայկական վիճակին համար։ Կարող եք մեզ բացատրել, թե ինչից է բաղկացած ընդհանուր հայկական հարցը։ Շատ կարևոր հարց մենե, որովհետև ընդհանուր հայկական հարցը կապված է այն Հայաստանին, որ ճանաչվեց սավ 1920-ին, որ այսօր կոչվի Արևմտյան Հայաստան։ Անուն դուվինք Արևմտյան Հայաստան, որովհետև Հայաստան անունը արդեն ունի մեկադբերությունի անուն։ Ուրեմն մենք կգոչվինք Արևմտյան Հայաստան։ Ան Հայաստանը 1920-ին ճանաչվեցավ, եւ ճանաչվեցավ Սևրի ստորագրությունին պայմանագրին առաջ, ասիկա եթե շատ լավ պետք է հասկանանք։ Եվ ըստ ընդհանուր Հայաստանին 1920-ին, որ կգոչվի Արևմտյան Հայաստան այսօր, շատ կարևոր գեդեր կա։ Արևմտյան սահմանը գոյություն ունի, հաստատվեցավ Բարոն Ուլդրո Ուիլսոնին իրավարարայ վճիրով Արևմտյան Հայաստանի սահմանները։ Հիմա Արևելյան սահմանները ինչ գոյություն ունի։ Այսօրվան վիճակն է։ Եվ կապված է այն հոդվածին, 52 Սևրի տաշնագիրին մեջ։ Եթե գուզենք հասկնալ այսօրվան Արցախյան պատերազմը, պետք է գաբենք ուղղակի ան 52 հոդվածին։ Ինչ եք առաջարկում այս պարագայում։ Ես պիտի ասեմ հիմա, ցեզ ինչ կառաջարկենք։ Նկատի առնելով անիկա, պետք է հասկնանք, որ Սևրի տաշնագիրը Սևրի տաշնագիր միջ ուժի մեջ է։ Եվ առաջին համաշխարային պատերազմը չպակված, որովհետև Սևրի տաշնագիրը չի վավերացված։ Ասիկա չի նշանակում, որ պետք չէ վավերացվի։ Ուրեմն ինչ կարաշարգեմ, այո, ինչ կարաշարգեմ։ Կարաշարգեմ, որ ընդհանուր հայ ժողովուրդը առնե իրենց ցերքը այն մեր բոլոր իրավունքները, որը ստացանք։ Մինչև հիմա հայ ժողովուրդը կենտրոնացավ ճանաչելու ցեղասպանությունը։ Լավ, կհասկնանք, բայց մինչև երբ։ 100 տարի է արդեն եղավ, Թուրքիան պիտի ճանաչի, կսպասենք։
Կարելի ճանաչած է։ Բայց ի՞նչ գսեմ։ Նայեցիք։ Եթե սպասենք ճանաչումը, մեր ժողովուրդը պիտի համացուլվի։ Եվ պիտի գործունվի։ Եթե չի վերադառնանք մեր տարածքներուն վրա։ Ուրեմն, ամենն կարևոր հարցը հողին հարցն է։ Ուրիշ ավելի կարևոր հարց չի գա։ Այն բակակն է, որ այսօր թիվանակետական դաշտում գտանինք մագին։ Եվ ես գարաչարգեմ, որ ընդանուր մեր հայ ժողովուրդը, արնե իրենց ցերկը, այն սևրի տաշնագիրը, դվեք, որ դվեն հայ սևրի տաշնագիրը, եւ գարտացեք շատ ծյուրին է հասկանալ մեր իրավունքները։ Միան պետք է գարտալ եւ գարաչարգել, որ ամեն 24 ապրիլին մեր տարածքերում վերաբերյալ այն հոսքը բարձրացվի։ Եվ ուրտեղ որ հայեր կան, ուրտեղ որ հայեր կան աս աշխարհին վրան, թիմեն այն կառավարություններուն, ուրտեղ որ հաստատված են հայերը, թիմեն, որ այն սևի տաշնագիրը վավերացվի։ Անիկա է կարևորը։ Չի պիտի թողենք այն հարցը։ Եվ գրնամ ասել, որ հիմա պայքարը գտնենք բոլոր պետություններուն մոտ, որ ճանաչեն այն իսկական միջազգային օրենքները, արդեն գիտեն, դեղյակ են։ Հիմա կմնա մեր ուժը, մեր ընդհանուր հայկական ուժը, մեր ժողովրդին ուժը։ Ուրեմն գտիմեմ, օրինակ, Իտալիային հայերուն, երթան թիմեր Իտալիային կառավարությունին, որ այս հարցը բարձրացնեն։ Մենք կսպասենք սևրի վավերացումը։ Գիտեք, որքան կարևոր է, իսկ ասի մեզի ուժ կուտա։ Մեր ներգացուցիչ ոգերտանք մագը մեզի շատ մեծ ուժ կուտա, Անիկա, որովհետև մեր ուժը հիմնված է մեր ժողովրդին վրա։ Տիկին Մարկոսյան, կարող եք հստակեցնել Արևմտյան Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը Արցախյան ներկայիս պատերազմով պայմանավորված։ Ուրեմն, գիտեք, մենք Արևմտյան Հայաստանի հայեր շատ լավ գճանշնանք մեր տարաբանքները կապված մեր բռնակրված հողերի մասին։ Շատ լավ կհասկանանք մեր չարչարանքը, չարչարանքը մեր ժողովրդին, որ կգտնվի այսօր Արևմտյան Հայաստան, ով կմտածի իրենց։ Հիշենք առաջին Արցախյան պատերազմը։ Արևմտյան Հայաստանի հայերը մեծ տեր խաղացին։ Մեր գամավորները, Արևմտյան Հայաստանի գամավորները մեծ տեր խաղացին, որ ազատագրեն Քարվաճարը, Բերձորը, Լաչինը, գլխավորության մեր հրամանատարը Հովսեփ Հովսեփյանը և բարոն Աբրահամյանը, որ այսօր է Արևմտյան Հայաստանի նախագահ, որ ինքը ուրեմն գարկացրեց և ամեն ինչ որավ, որ մեր զորքերը պատրաստել են։ Արդյոք ես հիմա հարց կուտամ, ինչ է մեր դիրքը Արևմտյան Հայաստանը։ Արդյոք կարելի է ցկել, թողել Քարվաճարը։ Եվ ես մեկ ուրիշ հարցում ունիմ։ Ես կուզեմ թիմել Արցախյան ժողովրդին։ Ինչ կմտածի Արցախի ժողովուրդը, որովհետև ես հիմա չեմ լսեր կայքերում, չեմ լսեր։ Ինչ կմտածի Արցախի ժողովուրդը, ինչ կմտածեն մեր ռազմիկները այսօր, որ առաջին քիզին ռազմաճակատն են։ Եվ կուզեմ հոնարվել ես շնորհակալություն հայտնել մեր բոլոր զինվորներուն, որ այսօր կգրվին, և դեռ կգրվին, և պիտի գրվին։ Ուզեմ շնորհակալություն հայտնել մեր Արևմտյան Հայաստանի խորհրդարանի պատգամավորները, որ առաջին քիզին այսօր գտնվին ռազմաճակատին։ Այսօր ինչպես երեք նույն պայքարն է։ Գիտեք, նշեցինք 2 օր առաջ, նովեմբերի 11-ին, զինատատարը, աշխարհին զինատատարը, ասիկա շատ կարևոր օր մնե բոլոր աշխարհին, Ֆրանսային, բայց միայն
աշխարհին կարևոր օր չի, այլ բոլոր ընտանուր հայերուն է շատ կարևոր օր։ Ինչու՞, որովհետև Արևմտյան Հայաստանի զավակները, մանչերը մեկ հատ բանակի մեջ մտան, ֆրանսական բանակի, որ կոչվեր Արևելյան լեգիոնը, ազատագրեցին Պալեստինը, մտան Սուրիա, մտան Լիբանան, մտան Գիլգիան, ազատագրեցին Գիլգիան։ Ուրեմն այն բոլոր պետությունները պետք է հարգեն, այլ բոլոր Արևմտյան Հայաստանի մանչերը, որ արտարությունի համար գրվեցան, որ խաղաղությունի համար գրվեցան, պետք է հարգեն այն թրոշակը Արևմտյան Հայաստանի գամավորներուն, որ զոհվեցան։ Եվ հիմա ուրախ ենք, որ շատ բազմաթիվ դեր հիմա Ֆրանսիայի մեջ, քաղաքներուն մեջ, Ֆրանսիայի մեջ գոհակեն այն թրոշակը, որով եդեր գիտեն մատմությունը և գոհակեն մեր բոլոր մանչերուն։ Հետո գիտեք, կան իմ օրվա միդի նշենք 22 նովեմբերը իրավարայ վջիրին մասին, Ուդրո Ուիլսոնին, նորեն շատ կարևոր կետ մնե, ուզեմ, որ հայ ժողովուրդը իրեն ծերքը առնե, այն 100 ամյակը, թիգում գայնե Արևմտյան Հայաստանին։ Մեր օրագարկը չէ փոխված, նույն օրագարկն է։ Եվ պիտի շարնագենք դերեկացնելու բոլորին, ինչպես որ այսօր Արևմտյան Հայաստանի խորհրդարանը կներկայացնի մեր ընդհանուր փաստաթուղթերը, դոկումենտները, պատենտները։ Կնշենք մեր ընդհանուր վիճակը, որ այսօր Արցախը ուղղակի կապված է Արևմտյան Հայաստանի հետ։ Անոնք, որոնք կպահանջեն Արցախի անկախությունը, որ իրավապահական ստատուսին վրա, ես կուզեմ հասկանալ, որ սահմաններուն վրա, ասիկա ընդհանուր մեր վիճակն է, այն ուժերը, որ իբր թե հայեր են, որ հայ անուններ կգրեն, որ այսօր մեզի գարկիլեն, որ մենք իբր թե գոյություն չունինք, որ Արևմտյան Հայաստանը այսօր գոյություն չունի, և այսօր գարկիլեն ինձի, մեզի, որ մեր իրական փաստաթուղթերը և իրավունքները ներկայացնել։ Ինչ կկատարվի հայոց աշխարհին մեջ, ինչ կկատարվի օրինակ գանցեցի Լյոնի եկեղեցիի մեջ, որ այսօր չեն թողեր Արևմտյան Հայաստանին ցայնը լսվի։ Ես կուզեմ հասկանալ, ինչ ուժեր մտածեն մեր հայությունին աշխարհին մեջ։ Հիմա պատկերացնենք, ասված չնե, Արցախը երևակայեք բնակվի, բնակրված է, կանիմը դարի հետո Արցախի ժողովուրդը գսե, բայց մենք գոյություն ունինք, մենք գուզենք մեր իրավունքները, և այն ուժերը իրենց սսեն, ոչ, դուք Արցախի ժողովուրդը գոյություն չունիք, ոյևէ մեկ գոյություն չունիք։ Հիմա նայեք ինչ է Արևմտյան Հայաստանին վիճակը, երբ որ մեզի գսեն, որ մենք գոյություն չունենք, ասիկա անգարելի։ Եվ ուզեմ թիմել այն բոլոր կառավարություններուն, որ այսօր մեզի գոչեն իբրև սպյուրք, ալվերջ, մենք սպյուրք չենք։ Արդյոք Արցախի ժողովուրդը գուզե սպյուրք տանալ, անան կոչվի, մենք չենք ուզեր, որովհետև մենք գխարկենք Արցախի ժողովուրդը, որովհետև ասված չնե, եթե Արցախը բռնակրվի վաղը, ակսորությունի մեջ կմտնանք, ինչպես Արևմտյան Հայաստանին հայերը ուր այսօր ակսորությունի մեջ են։ Ուրեմն շատ կխնդրեմ հայերուն, մի ասեք մեզի սպյուրք, ասեք Արևմտյան Հայաստանի ակսորությունի հայերը, որտեղ որ կգտնվին ակսորությունի մեջ, ուրիշ ճանապարհ չի գա այլ մեր ընդհանուր հայերը
Միասին գրվինք, շարնագենք պայքարը։ Շնորհակալություն։ Մենք նույնպես շնորհակալ ենք հարցազրույցի համար Տիկին Մարկոսյան։ Իսկ ես հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք ՄԱԿ-ում Արևմտյան Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչ Տիկին Լիդիա Մարկոսյանի հետ։